Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ցայք հեռուստաընկերության եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այն իրականացվում է Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Այսօր խոսելու ենք անօթևան ընտանիքներին բնակարան ձեռք բերելու համար ստեղծված ՍՈՍ Գյումրի թիմի նախաձեռնության մասին։ Այսօրվա մեր հյուրերն են Հայկ Բարսեղյան, ծրագրի ղեկավար, Խաչատուր Դանիելյան, ՍՈՍ Գյումրի թիմի անդամ, Երևանը Գյումրու կողքին նախաձեռնության անդամներ Լևոն Զաքարյան, Մաքս Սարգսյան։ Նորից եմ ողջունում ձեզ մեր տեղավարում և շնորհակալություն հայտնում ժամանակը տրամադրելու և այս հաղորդմանը մասնակցելու համար։ Իսկ մինչ այդ, մինչ կքննարկենք, թե ինչի համար ստեղծվեց այս նախաձեռնությունը, ինչով էր պայմանավորված, դիտենք տեսանյութը, որից հետո կշարունակենք։ Համեցեք։ Անհույս սպասում անմարդկային պայմաններ 2013 թվականից Հայկ Բարսեղյանը շրջեց տնակային ավաններում ու լուսանկարեց։ Նա նպատակ ուներ մարդկանց դեմքերին տեսնել ժպիտ, դա հնարավոր կդառնար միայն, երբ նրանք ազատվեին այս սառը ու գաղճ մթնոլորտից, որում ապրում են արդեն 28 տարի։ Տիգրան Համասյանի դաշնամուրի հնչյունները ողողեցին Գյումրին, ողողեցին ամբողջ հանրապետությունն ու հասան աշխարհի հեռավոր ծայրեր։ Անօթևանների ծանր կյանքը պատկերող լուսանկարների հավաքածուն հայտնվեց ֆրանսահայ աշխարհահռչակ Շանսունեի Facebook-յան էջում։ Սարսափելի երկրաշարժը մեծ ավերածություններ է պատճառել Հայաստանին։ 25,000 մարդ զոհվել է, հազարավոր ընտանիքներ դարձել անօթևան, ապրում են առանց հույսի, իսկ Գյումրին Հայաստանի Հանրապետության երկրորդ խոշոր քաղաքն է։ Սա ծրագիր է, որը նպատակ ունի օգնել աղքատ ու վտանգավոր պայմաններում ապրող անօթևաններին։ Սա մեր բոլորի խնդիրն է և յուրաքանչյուրս պետք է գիտակցենք։ Կոչ եմ անում բոլորին միանալ Գյումրիում 13 ծայրահեղ աղքատության մեջ գտնվող ընտանիքների դրամահավաքին։ Սա մեր բոլորի խնդիրն է, յուրաքանչյուրս պետք է գիտակցենք։ Կոչ եմ անում բոլորին մասնակցել Գյումրիում կազմակերպված դրամահավաքին։ Սա մեր բոլորի խնդիրն է, յուրաքանչյուրս պետք է գիտակցենք։ Կոչ եմ անում բոլորին միանալ Գյումրիում 13 ծայրահեղ աղքատության մեջ գտնվող ընտանիքների համար կազմակերպված դրամահավաքին։ Տիգրան Համասյանի համերգին հաջորդեց ակցիաների շարքը Երևանում։ Մայրաքաղաքը կանգնեց Գյումրու կողքին։ Գյումրիում, սակայն, անօթևանության խնդիրը դեռ հեռու է ամբողջությամբ լուծված համարվելու։ Հաջանների ընտանիքը փաստացի անօթևան է, երկրաշարժին բնակարան է կորցրել։ Բնակարանի գնման վկայական ընտանիքին տրվել է, սակայն որոշակի խնդիրներ են ծագել բնակարանի գնման հետ կապված։ Վաուջեր բաժանեցին մեզի, իտ գումարով տուն չենք արնի, մեր տուն մեր գտանք մազպետարանը, եկան խարնին իրան, մի տոմ էտ տերը չի ուզե, պոչմանել է, ինչ էին պաներից կրխներին, խապին թողին ես վիճակին։ Հեկ չէ ապողը գնելու մայտուն, պես մնացինք սեղ։ Ընտանիքը ապրում է տարական պայմաններից զուրկ տնակում, խոնավ միջավայրում երեխաներ են ծնվում մեծանում, այսպիսի պայմաններում է ապրում նաև ընտանիքի որդին, ով հայրենիքի ապագա պաշտպանն է։ Պեսնա պովարություն կսորվեի, սկզբի պայմանակ աշխատատ է այդ ոտներից պատճառով չթողին է, լիսին որ ենտագա չես, դե պայմաններն ես է։ Ուներ գտագնա քալի, հետ գումցի ծաղ չուլը, թե չարալու, թիկ պերելին կոր, բանքեղնի, չերը բայլի, չիտեմ ինչ ենըն։ Ինը անձից բաղկացած ընտանիքն այլևս իզորու չէ դիմակայել նման պայմաններին, սակայն ելք չկա, թե երբ պետությունը նրանց համար նոր ծրագիր կներկայացնի, հստակ չէ։
Այսքան քեզանից համաթաթում մեծ տարածում կտած սոս հաղորդման ռեժիսորն եք, որից հետո դուք լուսանկարներ արեցիք, հա, Անոթևան ընտանիքներին, ծայրահեղձան վիճակներում ապրող ընտանիքներին լուսանկարներ լուսանկարեցիք, որից հետո կազմակերպվեց ամոթի օր, հա, եւ դրանից հետո Մակի գրասենյակում էլի նման ցուցահանդես, հա, լուսանկարների, ակնկալում եք այն արձագանքը, որ պիտի տային իշխանությունները, բնականաբար դա եւս մեկ անգամ խնդիրը բարձրացնելու եւ լուծում տալու համար էր։ Նոր ժամանակագրությունը քիչում խառնեցի, գիտեք ոչինչ, հեշտակվել է, սպասեմ, իշխանության արձագանքը ո՞րն է, ասենք Հովիկ Աբրամյանը իր միամսվա աշխատավարձը փոխանցեց, խեղճուկարակ Այդ է եղել արձագանքը, մնացած արձագանքը։ Հասկան լուսանկարների այդ ցուցահանդեսից, որից հետո նոր այս նախաձեռնությունը։ Իրականում հեշտականությունը սպես է եղել, որ 2-3 տարի առաջ դեկտեմբեր 7-ի ամոթի օր հրճագեցինք, այդ ժամանակ ոչ մի արձագանք չեղավ։ Մարդկանց կողմից մարդիկ պրոստը քսեին, վայ, ամոթ իշխանություններին ու դպես բրձավ։ Մյուս տարի նույն պատմությունը, այս վերջի անգամ ուղղակի դրամը հավաքերեցինք, եւ եթե մենք կակնկալեինք, որ դի իշխանությունները գնա 10%-ի չափով, հա, ասենք, պատկերացրածը 10%-ի չափով ինչ-որ բան ունեին, իրենց արձագանքը եղավ 0.1%-ի չափով։ Ու ես արձագանք չեմ տեսի իշխանությունից։ Լավ, այս անարցանք լինելու պատճառով էր, որ այս մյուս ծրագիրը, հա, կյանքի կոչեցիք եւ այս նախաձեռնությունը ստիպեց, որ այս նախաձեռնությունն իրականացնեք։ Նախաձեռնության իմաստը առաջնահերթ այն է, որ դրամահավաքի օգնությամբ եւ մի քանի ընտանիքի օգնելու օգնությամբ իշխանություններին կարգի հրավիրվի։ Որ այդ մարտիկ հասկանան, որ ոչ թե ձևական մագարտակով կորձնեն կամ ռուսերեն սեմ, հա, կրուտիտի սամաններում կորձնեն, մարտը տուն է ստացած, ախել է, կյանքդ մի պատմե։ Խնդիրը լուծե, հարցը լուծե, այնպես էլ տունը չծախե։ Հետո նոր խոսա։ Խոսալուտեղ իրանք ճունին ու իրականում առաջի պատճառը եւ առաջի պայմաններն էր, որ իշխանությունը քայլեր ձեռնարկի խնդիրը հիմնովին լուծելու համար։ Մենք 13 կամ 23 ընտանիքյոր տուն տվեցինք Լենագանում ու ամբողջ Հուսիսային մասում Հայաստանի կմնա 6000-ից ավել Անոթևան ընտանիք։ Շիրապանի, Հայաստանի հյուսիսի մասին կխոսեմ։ Այդ 23 ընտանիքով հարցը չի լուծվի։ Այստեղ առավելևս արդեն երկրորդ հարց կառաջանա, երբ որ արդեն բանակում էս պատերազմի արդյունքում զոհված տղեկի մեծ մասը ծայրահեղ վիճակում են, Անոթևան են, Պարզվիգը մի մասը։ Լիքը խնդիրներ կա ու կյանքերը պատմելու տեղը, իրանց տակը լցնելու տեղը գործով դիզ բաղվին։ Հիմնական իմաստը դիգ է։ Իսկ երկրորդը արդեն նիգ է, որ միջոցը, հա, 23 ընդանիքի այս դեպքում մենք տուն կունենք, որը որ կապացուցենք, որ մենք երբ որ լծակներ չունենք, քանի հոգի ինժեներով այդ գործը կենենք։ Իմաստներն իրենք իրենց կարգի հրավիրեն։ Խաչատուր, ինչ ստիպեց քեզ միանալ նախաձեռնությանը, ինչու որոշեցիր, ինչպես որոշեցիր։ Դե առաջը մի օր Հայկի, այսպես խոսած ազան, այսպես հենց սկզբից իրանց հետ չէ, էլի։ Հենց սկզբից տեսա Հայկի խոսալա, Հայկի ինչ որ 1%-անոց հույսը, ասես ինչ որ 100%-անոց ներ ու ուշքի Թուլ տվեց, որ ես իրան միանայի ու ամեն ինչը ոգնեմ, առաջինը կազմվել է դրամը հավակը, որ կրացանք ենենք ու որ փոքր, բայց այդի կարողացանք ոգնենք։ Շնորհակալություն, ինչը ստիպեց Երևանին միանալ, հա, այս նախաձեռնությանը։ Երևանին էլ երևի թե նույն բանը, հա, երբ որ տեսանք Հայկի նախաձեռնությունը, տեսանք Հայկի ես Որովհետև Գյումրում էլի նախաձեռնություններ եղան, փոքր-փոքր, բայց էլի ինչ-որ բաներ փորձեցին անել։ Այսինքն խնդիրը այսպեսին է, նախաձեռնություններ բոլոր հարցերի շուրջ էլ տարբեր լինում են, բայց այլ բանա թե կազմակերպիչներն ինչպես են տրամադրված։ Ու ի սկզբանե երբ որ տեսանք այս նախաձեռնությունը, տեսանք Հայկի տրամադրվածությունն ու տարվող աշխատանքը, մենք էլ որոշեցինք ընկերներում հենց այդ ընկերներով Երևանում հենց այդ խորագրով միանալ ու նույն այդ հույսը, ինչպես Խաչատուրն ասաց, այդ որ 1% էր, բայց ներկայացում էր 100, մենք էլ դրան 100% վստահ լինելով Երևանում փորձեցինք մեր ուժերի ներածի չափով աջակից լինել Գյումրին։ Հենց դա էր պատճառը, այսինքն այդ վստահությունը, այդ անկեղծությունը, որը որ տեսանք հենց սկզբից, դա ստիպեց, որ այո, մենք էլ պիտի լինենք Գյումրիի կողքին ու կազմակերպենք Երևանում նաև դրամահավաքներ։ Լևոնին։ Նախ ասեմ, որ ստիպել չէ, ուղղակի ինքը մի նախաձեռնություն էր, որը կարելի է այսպես շարադրեմ, իմ սրտից էր այդ բանը։ Ես միացա մի նախաձեռնության, որը ցույց էր տալիս ու ապացուցելու բան ուներ, որ եթե քաղաքացիները, ովքեր ունեն իրենց հոգսերը, ապրում են իրենց կյանքով ու բազմաթիվ խնդիրներով,
մի քանի ընկերներով, հա, կարող ենք շատ կարճ ժամանակում լուծել 13 բնակարանի խնդիր։ Իմ այ միջալոց այս խորհրդանշական թիվը այս սկզբից դուրս եկա, որ ինքը բաթ թիվ է, հա, իրականում համարվում, բայց հա, էլի հիմնականում 13 թիվ, տենց ես կարծում եմ, որ տենց խորհրդանշական էլ հայկեն ընտրել էին։ Մի խոսքով, իմաստը հետևյալն էր, որպեսզի իշխանությունները, որպես այդպիսի եթե կան, ես մեծ կասկածներ ունեմ այդ հաշվով, իրանց ապացուցվեց, որ շատ կարճ ժամանակում հնարավոր է նման հարց լուծել։ Էլուր մնացտը, եթե դա պետական մոտեցում դրան տրվի, գաղափարն էր իմ համար հետաքրքիր ու շատ իմ սրտով, դրա համար որոշեցինք, որ կարելի է միանալ նախնական շրջանում, փորձեցինք օգտակար լինենք ինֆորմացիան տարածելու հարցով, այսինքն որ կա նման նախաձեռնություն, որ կա այսպիսի ծրագիր և Երևանում փորձենք դա լայն տարածում գտնել, հետո արդեն նաև մի գործի ընթացքում նաև որոշվեց, որ ինչի չէ կարելի նաև Երևանում դրա համավականել, ու այդպես շարունակվեց նաև եղավ երկրորդ դրամահավաքը, ընթացքում եթե կոնկրետ դրամահավաքի հետ կապված հարցեր կունենաք, սիրով կպատասխանեմ։ Հայկ, ի սկզբանե շատերը համարում էին, որ հավակնոտ ծրագիր է, թեկուզ 13 բնակարան, ու շատերը թերավատորեն էին նայում, դա չընկճեց ձեզ, եթե… Ուսպես օրինակ բերեմ, երբ որ մենք մեր հաղորդումները կսարքենք, սպասենք, որ սա Հայաստանը քննադատ է։ Ես սիքսել եմ, էլի կսեմ, մեր ազգը քննադատող ազգ է, ու ավել լավ էլի, ստիմուլ կենե, որ ավել լավ է անի։ Ինչ վերաբերվի այդ վադատեսությանը, հա, նորմալ է եղել է, բայց մենք ի սկզբանե կանխատեսել ենք այդ վադատես մոտեցումը ու փորձել ենք ուղղակի անտեսենք այդ ամեն ինչը, բայց ծրագիրը չի եղել այսպես չոր կող գրած ու մենք լիքը սխալներ ենք թույլ տվել եւ ցանկացած խորհուրդ անպայման հաշվի առնվել, ինչ որ բան փոխել ենք, ինչ որ բան չենք փոխել, բայց անպայման նույնիսկ այդ վատատեսական կարծիքի հիմնավորումը հաշվի ենք առել, այսինքն հարց ինչի՞ չպետք իրագործվի քո կարծիքով, պատասխանել են դրա հիման վրա ծրագրի մեջ, կամ փոփոխություն են կերել, կամ ասել ենք չուզողություն կենել։ Ընդհանրապես էլի կազմակերպություններ, հա, հիմնադրամ ստեղծվեց, կապ կա իրանց հետ, կամ ինչպես եք համագործակցում, եթե կա համագործակցություն, եւ չեք գտնում, որ կարելի ինչ որ համատեղել կամ համակարգված, որովհետեւ ձեր փորձը, ճիշտ է, այդքան էլ շատ փորձ չունեիք, բայց արձագանքը շատ ավելի կանխատեսելից շատ էր։ Համին նայեք սպես բան պասլրեմ, ցանկացած բնագավառի մեջ, մինչև կյանքի վերջ սորվելու տեղ կա, դիք պրոստը խոսքեր չեն, ես դիք կյանքի փորձով կսեմ։ Եվ այս գործի մեջ մենք ընդամենը մի քանի ամիս ենք ու մեր փորձը ողորմելի է։ Եվ կան լիքը կազմակերպություններ, որոնք ունեն հատուկ նորարարությունը շատ էր։ Ոչ թե նորարարություն, այլ քիչ մազատ կմտածեինք այդ կամ բան։ Բայց լիքը կազմակերպություններ կա, որոնք գիտեն ընտանիքների, որոնք գիտեն խապեպա ընտանիքների, որոնք գիտեն ընտանիքների պատմությունները, եւ կարիք կար, որբիսի իրանք մեզի օգնեին։ Եվ վերջապես կրծել ենք բազմաթիվ կազմակերպությունների հետ մի հատ լեզու գտնենք, իշխոր դաշնագից դառնանք, որ որոշումները իրար հետ կայացնենք, ընտանիք ընդրելու հետ կապված եւ այլն։ Ինչ հաջողությունների հասակ այս ընթացքում, բանակցություններ կամ որը որ ասենք դե ակնառու է, համեցեք, խոսեք այդ բանակցությունների մասով։ Չէ, ընդհանուր ինչ արդյունքներ ունեցաք այս ընթացքում։ Արդյունքներից ամենագլխավորը, երբ որ ես խոսամ, որ իշխանությունն է մեղավոր, բազմաթիվ մարդիկ կսեն՝ մի քաղաքականացրեք այս ամեն ինչը։ Երբ որ մենք քննարկենք անօթևանների մասին Գյումրիում, մենք կհասկանանք, որ պատճառը ոչ միայն երկրաշարժն է, այլ երկրաշարժի հետևանքով առաջացած վիճակն է, որը որ իշխանությունը 20-ական տարի չի ուղղել, մարդիկ չունին ոչ փող, ոչ նորմալ նպաստ, ոչ նորմալ թոշակ։ Քանի կոպեկ կստանան, դիգե կուտան էլ ցանցին ու մնացած տեղերին ու տակը փող չի մնա ընդամենը։ Եվ խնդիրը ինչ կան գուզե մենք փորձենք փախնել, ինչ կան գուզե գլուխներս հանգիստ պահենք, այն ամենայնիվ իշխանության ուսերին կգնի։ Ու ինչ կան գուզե մենք ամեն օր խոսանք, ասենք, որ քաղաքական չէ այս թեման, ցավոք սրտի ինչ կան էլ ես զզվում քաղաքականությունից, ինքը քաղաքական խնդիր է, որովհետև խնդրի հիմնային լուծման համար իշխանության քայլերն են պետք։ Եվ կոպիտած ինչի հասանք, հասանք նոր, հիմա ես հանգիստ կխոսամ, կսեմ, որ դի քաղաքական խնդիր է,
իսկ առաջ խնդիր ունեմ, երբ որ ես խոսա, ինձ ինքսին մի կետ թեմայով խոսացեք, մարդիկ հուշտ կյանին, մարդիկ կուզեն ուղագի օգնեն։ Դաժե մեզիկ հարկոզել են բանի համար, ես իշխանություններին քննադատել եմ։ Ում քննադատեմ, այդ մարդու քննադատեմ։ Երկրաշարժն եղել է։ Ստերեության պարտավորությունները ձեր վրա եք վերցրել։ Կար ժամանակահատվածում։ Դե իրականում բդի առարգաները պրոստ իրանց անունով կոչվի։ Եթե իշխանությունն է մեղավոր, ուրեմն դի այդքան համարձակություն ունենան, ես ունիմ, ընկերներս ունին։ Մենք կսենք որ իշխանությունն է մեղավոր, որ իրական չի չեն խոսա։ Լավ, ես ուզում եի հարցնել, թե իսկապես այս նախաձեռնությունը իրենց ուսերի վրա են վերցրել երիտասարդները, մի քանի կազմակերպություններ, իշխանությունների պարտավորությունների վերաբերյալ։ Գիտեք, պարտավորությունները առաջին պարտավորությունն էր, որ առետից գրեթե 28 տարի անց չպիտի լիներ այս վիճակը Գյումրիում, ինչ որ ունենք, չպիտի տնակներում ու անօթևանի կարգավիճակում այսքան մարդ լիներ։ Բայց իշխանությունը, եթե Գյումրիին ուղված օգնության գոնե 50%-ը հասցներ Գյումրի, գոնե 50%-ը։ Գյումրին շատ ավելի լավ վիճակում կլներ։ Մենք ստեղծող ժողովուրդ ենք, հա, մենք առողջ ժողովուրդ ենք, ու եթե գոնե Գյումրիում աշխատատեղեր լինեին, էլի մարդկանցից շատերն այս վիճակում չեն լինի, հասկանեք, մարդիկ ուզում են աշխատել իրենց հողում ու ապրել իրենց հողում, բայց չեն կարողանում։ Ամեն դեպքում թեկուս ուշացած է այսպիսի նախաձեռնությունը, նոր սերունդը իսկապես ավելի համարձակ է, իսկապես կարողանում է իր խոսքը իր ձևով, իր ուրույն ձևով ներկայացնել։ Լևոն, ինչ կասեք, ինչու մինչ այսպիսի նախաձեռնություններ չէին իրականացվում կամ թեկուս Երևանում, տեսանելի չէր Գյումրին։ Չէ, ինչի, չեմ կարծում, նախ դժվար հարց եք տալիս այն առումով, ինչի չէ ստեղծվում նման նախաձեռնություններ, մի տեսակ չեմ կարա ձեր հարցին 100%-անոց պատասխան տամ, որովհետև կարծում եմ, որ ու վստահ եմ, որ Հայաստանում ներկա պահին խնդիրները ամենատարբեր են, իսկ ով ասում, որ մենակ Գյումրիի խնդիրը ունի Հայաստանը ու ոչ, մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, որոնք մեկը մյուսին թույլ չեն տալիս, որ նախաձեռնություններ ինչքան ասեք կան, ամենատարբեր, որովհետև այնպես չի, որ մնացել է մենակ Գյումրիի հարցը ու մենք կդառնանք իդեալական երկիր, մենք մեր խնդիրները բազմաթիվ են ու ինչպես ես վերջի ցավոք սրտի եմ ասում, վերջի օրերը ապացուցվեց, նաև ևս մեկ խնդիր ունեինք, որի մասին ավելի հանրայնորեն ու ավելի մեծ մասշտաբի հասկացանք, որ մենք նաև ունենք խնդիր մեր սահմանների հետ կապված, հա, ու շատ խնդիրներ, մենք իսկ իրականում ինչ խնդիր ունենք լուծված, ես հաճախ ասում եմ, թող բերեն հենց հիմա ինձ 10 գործարան ցույց տան Երևանում, 10 նոր գործարան մեծ, որտեղ աշխատում են հազարավոր մարդիկ, ու ես սուս մնամ, չկան, թող ցույց տան ինձ կոնկրետ մեկ զենք արտադրող գործարան, ես սուս մնամ, ասում, դե այդ փողերը ծախսվել է ատեղ էլի։ Այսինքն հիմա էլ Գյումրեցիները ամբռնումով մոտեցան, ասածս հետևյալն է, շոշափելի բան տեսնենք, սուս մնանք, ամբողջ Հայաստանում ծայրից ծայր խնդիր է, դա համար գուցե սրա հերթն էլ հիմա հասավ, ասենք սենց ստացվեց, չեմ կարծում, որ առաջի անգամ էր այս հարցի շուրջ բարձրաձայնվում, ուղղակի այն, որ ամեն տարի դեկտեմբերի 7-ին տենց էլի ցույց են տալիս, վայ, մենք աղետի գոտին, հլը կա աղետի գոտին։ Կամ հայ կամոթանք է տալիս լուսանկարներ, ոնց հլը աղետի գոտին կա, ոնց այս մասին հլը խոսում ենք, այդ օրը, դեկտեմբերի 7-ին, հաջորդ օրը այդ թեման մոռացվում է ու վերջ, տենց մոտեցում չի լինում, ոչ մեկ, ես պարտավոր եմ իմ աշխատանքը լավ անեմ, ես պարտավոր եմ հարգեմ օրենքները, լինեմ օրինապակ քաղաքացի ու էլի պարտավորություններ ունեմ, մնացած պարտավորությունները կրում են այն մարդիկ, ովքեր ի պաշտոն են դրան կոչված են։ Երևանի մասով, եթե կարելի է փոքրիկ ավելացում, հա, այնպես չի, հա, որ մենք չգիտեինք Գյումրիի այս անօթևանների ու ծանր պայմաններում ապրող ընտանիքների մասին, գիտեինք, պարզապես ոնց որ թե պետք էր երևի մարդ, ով ավելի լավ տեղյակ էր խնդրից, այս դեպքում Հայկը, ով սկսեց, նախաձեռնեց ու խնդրին խորքային ավելի տեղյակ լինելով
այսպես ասենք, կպավ գործի, մենք էլ արդեն որպես Երևանցի արեցինք։ Եթե վաղը օրինակ Վանաձորում ինչ-որ նախաձեռնություն Վանաձորի մասով լինի, մենք էլի Երևանում կանենք, բայց մենք Երևանից չենք կարող, հա, ուղղակի նույն Գյումրիի, Վանաձորի ու մյուս տեղերի խնդիրներին ավելի խորքային ծանոթ լինել։ Բայց եթե լինեն նման լավ ու ճիշտ նախաձեռնություններ, բնականաբար մենք Երևանում ամեն կերպ աջակցելու ենք այդ նախաձեռնությանը։ Ես կարճ բնորոշում ունեմ, էլի, հայկենց այս նախաձեռնությանը, ոնց որ ճիշտ լինի ահազանգ իշխանությունների։ Իրականում պատճառը սպես է, մենք Հայաստանում, իմ կարծիքս եմ, սուբյեկտիվ անձնական կարծիքս է, մարդիկ կռնան սերնդեսերում չարունակեն ապրել հեգուզես վիճակում ու ըստ պրինցիպի մեր թորի թորները կարող են նորմալ երկրում ապրեն։ Ես մենք Հայաստանում ունենք իմ կարծիքով ավելի լուրջ խնդիր, դիք հանկերն են։ Ես դիք առաջ դիք նախքան այս սաղ թեմաները մենք երկար խորացել ենք ու հասցել ենք, որ Հայաստանի քանդածնդերքը 5000 տարի հետո, 10000 տարի հետո հետ չենք բերի։ Եվ հետո արդեն դիք անդառնալի սխալ է։ Մի նայեք կա երկու հատ խնդիր, օրինակ Գյումրու անօթևաններ, բանակի աղքատանդերոտուս վիճակ ու հանքեր։ Ես չեմ տեսի հանքերի լուծման ինչ որ հնարավոր մեթոդ։ Տակա միլիարդավոր դոլարներ կա, ես չեմ պատկերացրել ինժեներովս նստե տարիներով մտածելենք, չենք հասկացել մեթոդ, որով որ կարելի է այդ խնդիրը լուծել։ Միակ խնդիրը լուծել իմ կարծիքով ժողովրդի ինքնակազմակերպումն ու ժողովրդի ինքնիրան կարգի հրավիրելն է։ Լուծումը տեսել ենք, այս դրամահավաքով գոնա տնակների հարցը լուծենք, գոնա ինչ որ բան ենք, բայց իրականում Հայաստանում ունենք ավելի ակտուալ ու ավելի ֆունդամենտալ խնդիրներ։ Եվ վերադառնանք մեր խնդրին, որքան գումար հավաքվեց եւ այդ crowdfunder-ում, հա, հավաքված գումարը բավարարեց այդ բնակարաններին, ինչ եղավ։ Գումարային տեսքով շարունակվում է դա, թե ոչ։ Ինչպես է վերջնական արդյունքով, բրիտանական կայքով եւ մնացած բարեգործական ամեն ինչը մեջը առած, մենք ունենք հենց միգվատերությամբ 23 բնակարան, որոնք որ պետք ունենան իրանց տերերը։ 14-րդ բնակարանը հանձնել ենք արդեն, մնացել է մնացածը։ Բրիտանական կայքով հավաքված 28000 ֆունտ ստերլինգը մենք չկրցանք տեղափոխել PayPal-ի մեր հաշվի համարին, որովհետև պարզվավ, որ Հայաստանը այնքան անմագարտակ երկիր է աշխարհում, որ PayPal-ը չի կարող վճարում անել հայկական հաշվի համարի, հայկական PayPal-ի։ Մենք կարող ենք PayPal-ով վճարենք, բայց չենք կրնաստանանք։ Դոր համար մեզի հենց այդ կայքից առաջարկեցին բացել այլ համակարգում բանկային հաշիվ Եվրոպայում, Stripe համակարգով, բացվավ այդ հաշիվը եւ խնդրեցին բոլոր փոխանցողներին վերափոխանցել իրանց գումարները այդ համակարգի վրա։ Հենց հիմիկվատերությամբ մենք արդեն հետ ենք հավաքել կոպիտսած 15000 եվրո այդ կայքից։ Դեռ կա հավաքելու եւս 15000 եվրոյի չափ գումար։ Խնդիրներն են մարտիկ, ովքեր որ փոխանցել են, կարիք կա, որ մտնեն իրանց email-ները նայեն եւ նորից իրանց փոխանցածը վերափոխանցեն, քանի որ իրանց փողը մնացել է իրանց մոտ։ Չգիտեմ, արդյոք կստացվի թե չէ, թե եւս այդ 15000-ն է հավաքվի, դիք կնշանակե եւս մի հատ խոշոր ընտանիքի համար բնակարան։ Եթե չէ, 23-ով 20 մանա փակվինք։ Բացի դրանից եւս 5 բնակարան մի հատ կազմակերպություն խոստացել է այն պայմանով, որ մենք այդ տների մեջ գույք կառնենք մինիմալ։ Իրանք այդ դեպքում ամեն ամիս 1 բնակարան կուտան, մինչև 5 բնակարան, այսինքն 23-ը կդառնա 28։ Իդեպ գույքնել եք հիմա առնում, չէ՞։ Կախված ընտանիքների ունեցվածքից։ Չէ, օրինակ ընտանիքի բարերին չենք հավատա։ Գերտանք իրանց տուն, երբ որ նայենք ինչ ունեն, ինչ չունին, դրա հիման վրա կպատկերացնենք, եթե մենք ունենայինք դի գերտանք ապրում։ Այդ գումարներից է օգտագործում։ Հա, անպայման։ Ու մի խոսքով մեր աչքով գտեսնենք ինչ ունին, ինչի կարիք ունին, գերնին մտի քնին, թե գերնին մտի հաց ուդեն, դրա հիման վրա արդեն մինիմալը մենք կառնենք։ Ձեր զգացողությունները, երբ որ այցելում եք բնակարան, բնակարանատերերին հայտնում եք։ Այդ այցելուց ես նեղ չեմ։ Այս օրնայինք ինչ կան դեղ, այդ գույքի է կաված, հեսամ կնա դաժը իրանք խապեն էլ, ինչ կան դեղ, քարսեն դաժը ընդեղ ապրանքը թողնին տունը, չեն բերե, որ սենց նայեք սիկ չունինք, սպես հարշ խորը իրադրություն է կյանի, բայց մենք փորձենք այնպես, որ մեզի թապտանք ու ճիշտ ապրանք առնենք ու գումար ապելի ռացիոնալ ծախսենք, էլի։ Բնականաբար նախաձեռնությունը պիտի անցկացներ աջուրդ, հա, եւ աջուրդի փորձ չունենալով ինչպես հաջողվեց իրականացնել, թե ոչ։ Չենք իրականացրել աջուրդ։ Չենք իրականացրել։ Ամսի 5-ին պիտի աջուրդի լոտերը երթային Ռուսաստան, որովհետեւ Ռուսաստանում աջուրդ տեղներ։ Ինչու է վայրը ընտրվել Ռուսաստան։ Այնտեղ համի անունները չեմ կրնա, հարաբերակեմ շատ հայտնի մարդիկ շատ խոշորտեղ ավելի որակյալ աջուրդ կազմակերպեին, քան մենք ստեղ։ Բայց քանի որ պատերազմ եղավ, ժամանակավորապես հետաձգվավ, մեզ չոր լրիվ ատմեն ենք երի, բայց հլը հետաձգվել է ու անպայման կեղնի աջուրդը, ինչի հետաձգվավ, պատերազմի պատճառով էր ու Արման Սահակյանը, որ նոր դի
մեկ տուն է տարես 23-ից, եսօր կակրած խոսած լինք, ինքսա Հայկ, ինչքան գիտեմ, զինվորներ կան Գյումրից, ովքեր որ տուն չունին զոհված։ Այսինքն առաջնահերթ, հա։ Սավ, ես ինչ կարծիքի եք, արժե մեկ տունը տալ այնպիսի ընտանիքի, որ զինվոր է կորցրել, անօթևան է, ես անձամբ միանշանակ հանդիր որոշում է, ուղղակի ես այդ ծենի հնարավորություն չունեի, ավելի լավ որ ինքն է առաջարկել։ Ու մեկ տունը, որ նոր չի որոշվել, անպայման կտրվի բանի, զոհված զինծառայողի անօթևան ընտանիքի, էլի պես ասեմ։ Ծրագրի սկզբում բավականին հանգանակության ակտիվությունը բարձր էր, ինչպես կարող եք գնահատել ըստ ձեզ ակտիվությունը կա չկա։ Հիմա ակտիվ է։ Այո։ Հա դե հիմա փաստորեն այդ առաջվա ակտիվությունը չկա։ Ու միանշանակ է պատճառը, իմ կարծիքով միանշանակ է, որովհետև մարդիկ արդեն երբ որ տեսան որ դե գրվում է անպայման սկզբից հայկենք են գրում սոսի էջում, հետո արդեն մենք մեր ստեղծած էջերում գրում ենք, որ արդեն տրվել է այսքան տուն ու պիտի տրվի դեռևս այսքանը։ Այսինքն մարդիկ արդյունքը տեսան, մի փոքր հա այդ ալիքը նստեց, բայց իմ էլի կարծիքով պիտի ասեմ, որ նախ նորմալ է, որ տենց է, սովորական մարդկային մոտեցումը, հարցի լուծումը ստացվել է, ուղղակի արդեն այս հարցը էլի ցանկալի է, որ փոխադրվի մեկ ուրիշ հարթություն, այսինքն այստեղ այն չէր, որ ենթադրենք, լավ, ենթադրենք 40 բնակարան էր ստացվել, հա, այդքան գումար էր հավան, այդ էլ հարցի լուծում չի, այսինքն այստեղ սա մի ազդակ էր, որը որ պիտի որ տեղ հասներ, ես վստահ եմ, որ ահագին չափով տեղ հասավ։ Արդյոք Հայկի ասածը կլինի հարցազրույցներից մեկի ժամանակ ասել եք, որ իշխանություններին կարգի հրավիրելն են նպատակներից մեկը, արդյոք կարգի հրավիրվեցին։ Դժվար, եթե կարգի հրավիրված ելնեին, երեք կաշարք չէին բաժնի։ Երեք ընտրություն է եղել ու լիքա զանգեր կա, որ կաշարք է բաժնվել, իսկ դիտ կնշանակի, որ իրանք անուղելի են պրոստը։ Փաստեր կան անգամ տեսանկյունը։ Իսկ նախաձեռնությունը հիմա ինչով է զբաղված, նորից Գյումրիի կողքին է, թե ո՞նց։ Բնականաբար նորից Գյումրիի կողքին է, բայց քանի որ մենք ինչպես արդեն շեշտեցինք, ինչով է զբաղված, մենք այսպես ասեմ, նայում ենք Գյումրիի թիմի աշխատանքին, իսկ այս պահին բնակարանները հանձնելու պրոցեսն է, մենք ոնց որ այսպես սպասում ենք ու ցանկացած պահի, երբ որ այսպես կոչեմ այս պահին, երկրորդ փուլկը մեկնարկի այս ամեն ինչի, չգիտեմ ինչ տեսքով շարունակություն կունենա, մենք էլ նորից Երևանում կհասկանանք ինչ տեսքով ենք շարունակում։ Այստեղ մի հատ ուրիշ խնդիր կա, ուղղակի կներես, որ կընդհատեմ, մի մարտիկ սահմանում տներ են կորցրել, ես ինչքան կուզեի գյումրեցի անիմ, այնուամենայնիվ գյումրեցին լտնակ ունի, իսկ այն սահմանի տուն կորցրած արդեն հեշտ չունի, ինձիք թվա առաջնահերթություն է փոխվել։ Ես հենց դրան էի ուզում բերել, հիմա նույն այդ թիմը, ինչ որ աշխատում էր Երևանի Գյումրիի կողքին այդ ծրագրին, ու նաև աջակցենք սահմանամերձ բնակավայրերին այսպիսի նախաձեռնություն կա Երևանում։ Այսինքն ծրագիրը փոխվելու է, ուղղացումը չէ, ուղղակի հիմա այնքան առաջնահերթություն չէ, մենք եթե շուխուրք ենենք, որ լենականալ թեթևանը հիմի կնշանակի, որ մենք սահմանի բնակչին հնարավոր շանսերը ապացուցնենք, հիմի ցանկալի է ծրագիրը ուղղակի գրագետ ծեվի ավարտին հասցնել, գրանցել բոլոր անօթևաններին եւ սպասել այնքան ժամանակ, մինչեւ տեսնենք սահմանում ինչ կկատարվի եւ արդյոք գումար կհատկացվի սահմանի մարդկանց վիճակը կարգավորելու, զենքի հարց լուծելու եւ այլ բաների համար։ Դրա հիման վրա իմ կարծիքով Լևոն Անկելը ներեւի համաձայն գրագետ կեղնի արդյոք։ Տեսեք, մի փոքր ես այդ հարցը բարձրանում ցնեմ, բնականաբար Սոս Գյումրի թիմից ամբողջական կազմը այստեղ չի, բնականաբար այդ նույն ձևով Երևանի Գյումրի կողքի նախաձեռնությունը մենք երկուսով չենք, ընկերները ովքեր որ մեր կողքին մեր այդ հավասար չարչարվում են այդ ամեն ինչը կազմակերպելու համար, ու համարյա թե նույն կազմով ավելի շատ մեծ կազմով հիմա այս պահին հրատապ խնդիր առաջացավ կապված Արցախի հետ, հա, ու մենք ստեղծվեց նախաձեռնություն, արդեն երկու տարվա նախաձեռնություն կա, որի անդամնեմ ես, աջակցենք սահմանամերձ բնակավայրերին, հա, այդ նախաձեռնության հիմքի վրա ստեղծվեց մեկ այլ նախաձեռնություն, որը կոնկրետ զբաղվել էր ու բացվեց Facebook-յան event, որը կոչվում էր թիկունքից առաջնագից օգնություն, մի խոսքով ուզում եմ ասեմ, թիմը հետևյալ, մենք ընկերներ ենք ու մեր նպատակը հետևյալն է,
նույն ձև ոնց որ փորձել ենք աջակցենք Հայկենց առաջարկած ծրագրին, հիմա հրատապ էս խնդիրն է, էս խնդրին ենք անդրադարձել։ Ես Հայկի ասածը լրիվ ընդունեցի, այսինքն էս պահին կա առաջնահերթության խնդիր, եթե այնտեղ գոնե այդ դոմիկը կա, այստեղ հիմա մարդիկ մնացել են առանց տան, այսօր ճանապարհին են ինձ անգնել, որ ընտանիք կա տեղափոխված, որ հիմա այստեղ տեղափոխվում են Հայաստան ու շատ դժվար վիճակի մեջ են, այսինքն հրատապության հարցեր կա, որ ու հետաքրքիրն է, որ իշխանության պարտականությունները ընկնում են քաղաքացիներին, ուրեմն այդ հարցը շատ լուրջ հարց է իրականում, ես էլի առի թեղել, էլի ասում եմ, իշխանության դերը բացարձակ մեր ուսերին չենք վերցրել, դերը բայց, բայց քանի որ ըստ պարտականությունը, այն որ ասենք ըստ սահմանադրության իշխանությունը պատկանում է ժողովրդին, երևի իրանք դրա վրա են խախտվել, էլի հա, այդ մասով, բայց իրականում իմ համար այդ օրերին կներեք ցենս կոպիտ եմ, ասում եմ թքած ունեի իրանք ինչ են մտածում ու ինչով են զբաղվում, ես կոնկրետ խնդիր էի տեսնում, պետք էր հասնել, հասանք, այս նույնն է մեր վերաբերմունքը ցանկացած հարցին, նույնն է, մեզ ոչ մի բան անհրաժեշտություն չունենք, ոչ մեզ որ ճանաչեն, ոչ փիարվելու, ոչ պաշտոնի, ոչ մի բանի, 10 տարի հետո էլ ես նույն խոսքերը կկրկնեմ, մենք դրա կարիքը չունենք, մենք փորձում ենք մեր երկրին օգտակար լինենք, այդքան բան։ Վերադառնանք նորից բնակարաններին, ինչպես եք որոշվում բնակարանները և բնակարանատերերը, Հայկ։ Բնակարանների որոշելը, ուսպես եմ սկզբնական շրջանում Գյումրու ինչով չապ էժանին, հետո երբ որ մարդիկ իմացան, սկսեցինք ինքը արագել, դա մենք սկսեց կոպիտ սամ, էլի գնացեք մտածեք, նորից արեք, ինքան գնացին մտածին եկան, մինչև գները տարան ընդունելի մեր համար, և մենք բնակարանները գնեցինք, մեծ մասի հետ գումարային առումով կապ չենք ունեցել, որպեսզի խոսալու տեղը քիչ թողնանք, բնակարանները երբ որ գնեցինք, մենք ի սկզբանե նախատեսել ենք մեկ սենյականոց բնակարաններ, բայց քանի որ ստացվա վերգու 3 սենյականոց լիքը բնակարաններ, արդեն ընտանիքների ընտրության հարցը հեշտացավ, օրինակ ունենք 3 սենյականոց բնակարան, 3 սենյականոց բնակարանը մենք հիմա կուտանք 7-ից ավել անձ ունեցող մարդկանց, 7 և 7-ից ավել, 2 սենյակ ունենք 4-ից մինչև 6, այնտեղ նաև այսպես հաշիվ կա, եթե 4 հոգի են, երեխեքը տղա են, իրենք 3 սենյակ կհասնի, եթե աղջիկ են, 2 սենյակ կհասնի, որովհետև մտածենք հետագայում իրենց հարմարավետության մասին։ Հայտես պիտի ընդհատեմ ընտանիքի սկզբում քանակը, թվից էր սկզբում առաջնահերթությունը, ինչպես էր, երբ որ արդեն հասկացանք, թե որ քան սենյականոցի համար քանի հոգանոց ընտանիք է պետք, դրանից հետո արդեն կհասկանանք ընտանիքում քանի հատ անչափահաս կա, դիք մենք սկզբից չէինք որոշել դիք, բայց հետո հասկացանք, որ երեխեքի ճակատագիրը ավելի կարևոր է, քան տարեց մարդուն այնուամենայնիվ, որտեղ դեր երեխուց երկրորդ ծերուն կծնվի երրորդ եւ այլն, որովհետեւ այդ ծայրահեղ ծանր պայմաններում շատ շատ երեք այն, ու ինձ թվում է դժվար կլիներ այդ, մենք ունենք օրինակ ծայրահեղ շատ ծանր վիճակում գտնվող տադիկ պապիկ, բայց այնուամենայնիվ ընտրությունը եղել է երեխեքի ուղղությամբ, ու քան որ ձենը մենագիմս չէ, շատ մարդ կմասնակցի, առաջնահերթությունը տրվել է երեխեքի քանակին 1, հետո տրվել է արդեն իրանց ինքնուրույն ոտքի կանգնելու ունակություններին, օրինակ ընտանիքներ ունենք, ճագերտավոր մուրացկան են տարել, և եթե իրանց մենք հանում ենք այդ վիճակից, հասկանանք մեթոդներ, ինչը իրան ըմբես դարձնել, որ ինքը այդ մուրացկան չմնա, և վերջի վերջո իրան վնաս չտանք, ինքը կարողանա ինքնուրույն ոտքի կանգնի, կախված իր աշխատունակությունից, կախված իր հնարավոր գործընելուց, իր ապրելակերպից, նախկինում ինչքի ապրել, իր վարկու բարքից, երկրորդ հարց արդեն իր պոտենցիալն է, որ ասես մարդուն բաժաշկայինես, ինքը էլի ոդի կայնի ու էլնզի չզանգի, չէ՞ Հայկ ջան, գիտես գազից փողը չեմ մուծե, կներես տունը առել ենք, այդ նաև դիգ է կարևոր, որ մարդը յանի ինքնուրույն, ինքը յանի ինքնուրույն ու դրա հիման վրա ընդրությունը կայացվի գը, բայց կգնեմ գը շատ պատասխանատու է, և ես անձամբ խուսափել եմ ընդրությունների հարցում ընտանիքների, այսինքն միշտ վերջում ինձ առաջարկել են, Հայկ ջան համաձայնես, լեմ ժողովուրդ, որ ինձ եք համաձայնեմ, և
հիմնականում ես հետին պլանում եմ եղել։ Այսինքն դիմակիցների հետ եք քննարկում։ Հա, որ շատ պատասխանատու հարց է, որտեղ երկուս մյուսը դանդանիքն ունի փողոցը տեսավ, դեսա Հայկ ջան, նկարնագար տուն չտվեցիր եւ ես չեմ կրնա պատասխանատվություն վերցնեմ այդ բանի համար, շատ բարդ է։ Իսկ մտա բախություններ չկային, որ այն բնակարանները, որոնք հատկացվել էին սուղ պայմաններից ելնելով, հա, որ կարող են վաճառել։ Դե դանկախ ամեն ինչ կախված այ դիսե դանդանիքի լավեղնելուց, ցավոք սրտի դանդանիքի ոչ մեկի հոսքին հավատալ չի կարելի։ Դրա համար բնակարանները տրվինգը պայմանագրով, որ 99% օրինակ պատկանեգը տան տիրոջը, 1%-ը մեզի։ Եվ առանց մեր ստորագրության ինքը չի կրնա այդ տունը ծախե։ Եվ մյուս ֆակտորը անպայման իրատնագը քանդվիգը բացառություն եղել է մի տնակ։ Իրատնագը անպայման քանդվիգը, որովհետեւ ինքը չկրանա հետ վերադառնա։ Իսկ այդ բացառությունն եղել է այն պայմանով, որովհետեւ տնակը շատ լավն էր իրականում։ Ուղղակի ռեմոնտ չէր իրաց եւ մենք մի հատ շատ ծանր ընտանիք ունեինք, իրան տեղափոխեցինք այդ տնակը, քանի որ ինքը բացարձակ ապրել դուսն էին։ 5 երեխա եւ 2 ծնող իրանք դուսն էին, իրանք տեղափոխինք այդ տնակը, որոնոր դեռ ինձ թվա 10 տարի գծարա իրանք։ Լավ, կխաճողվի այս նախաձեռնություններից հետո իշխանությանը վերջնական ստիպել, որ իշխանությունները լուծում տան անօթևանության խնդրին, թե դա երազանք է, ուտոպիա։ Կարծում եմ դա երազանք է, որովհետև որևէ բան էս իշխանություններին չի կարողանում խելքի բերել։ Իրենց միակ զենքը, այսպես ասենք, բանակներ, որը հիմնավորում էին բերում, որ մեր բանակը մինչև ատամները զինված է, դրա համար չեն կանում, շատերը դրա հետ հարմարվելով էլ անգամ ձայն չէին հանում, բայց այսօր տեսանք, որ այդ նույն իշխանություն կոչվածները այդ դեպքում էլ են խափել ժողովրդին։ Ուստի եթե պատերազմում գտնվող երկրում բանակից են փող ուտում, ու մինչև այսօր անգամ փողերը շարունակում են բանակի ուտել, հույս դնել, որ իշխանությունը կարողանա Գյումրիում լուծել անօթևանության խնդիր, դժվար է, այսինքն անհնար է ինձ համար։ Եթե իրենք մի փոքր ցանկություն ունենային, կրկնում եմ, Գյումրիի համար նախատեսված այնքան մեծ օգնություններ ու գումարներ են եկել հենց երկրաշարժի հենց նույն տարվանից սկսած, հա, ու հաջորդող բոլոր տարիներին, ու բնականաբար երբ որ արդեն նույն Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցները տեսան, որ իրենց ուղարկած օգնություններն ու գումարները չեն հասնում Գյումրիին, տարին տարվա վրա Գյումրին շարունակում է նույնը մնալ, դեռ մի բան էլ հակառակ ուղությամբ գնալ, բնականաբար մարդիկ սկսեցին չվստահել ու չուղարկել այդ գումարները, կամ ուղարկել նման մարդկանց, հայկի նման մարդկանց, ում գործը տեսանելի է, ում արածը թափանցիկ է ու տալիս է արդյունքները։ Այստեղ շատ լավ է ու մի կողմից էլ ցավալի է, որ դու որպես անհատ հայկը այս դեպքում որպես քաղաքացի անհատ կարողանում է նման համախմբում ստեղծել, բայց իշխանություններ կոչվածներին արդեն որևէ մեկը չի վստահում, բացարձակ որևէ մեկը, անգամ Սփյուռքում այն մարդիկ, ովքեր միգուցե գովաստ կլինի, բայց հմեկ են նայում, մենք այստեղ նայելով մենք ուզում ենք ապրենք այդ հայրենիքում հմեկի ցուցադրած, բայց արդեն Սփյուռքն էլ շատ լավ տեղյակ է, հա, այլ առաջվանը չի, որ միայն հեռուստատեսությամբ են ինֆորմացվում։ Կա համացանց ու մարդիկ հստակ տեսնում են, որ որևէ խնդիր չի լուծվում։ Ու շատ ավելի լավ է, հիմա նույն Սփյուռքում գտնվող մարդը, որը կցանկանա Գյումրիին օգնել, արդեն գիտի, որ կա Հայկ Բարսեղյան, ով հստակ իր փոխանցած գումարն ու իր փոխանցած օգնությունը հասցնելու է տեղ, հասցնելու է հասցեատիրոջը։ Լևոնին նույն հարցը։ Եկեք ձեր ժամանակը ավելի օպտիմալ օգտագործենք, իշխանություններից չխոսանք, օրինակ ես… Լավ, ինչպես անել, որ անօթևանության խնդիրը լուծվի վերջնականում։ Ձեր եթերի միջոցով եւս մի անգամ ասենք մարդկանց, որ կա նման խնդիր, ու իմ համար շատ կարևոր մի հատ պահ նշեմ, այդ ինձ շատ է դուր եկել, Հայկենք ստեղծել են նաև քարտեզ, քարտեզ, որտեղ որ կան բոլոր այդ մարդիկ իրանց տներով, իրանց պատմությունները։ Այսինքն դա հետագայի համար ցանկացած մարդ, ով կուզենա ծանոթ լինի այդ մարդկանց պատմությանը, ով կուզի, որ ինքը օգնի, նույնիսկ ես իշխանով որ ճիշտ եմ հասկացել, առանց կապ հաստատելու Հայկենց հետ, միանգամից կարա գնա այդ մարդուն տեսնի, պայմանները հասկանա ու փորձի իր օգնությունը ցուցաբերի։ Այսինքն այդ նույն իշխանության դերը, որ դուք նշում եք, դա էլ են այս մարտիկ արել։ Այսինքն այդ քարտեզը ես վստահ եմ, որ իրանք չեն ունեցել այս քան ժամանակ, այս մարտիկ ստեղծել են։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանրապես աղետի գոտի հասկացությանը, դա մենակ դոմիկները չի, ժողովուրդ, եկեք ճիշտ հասկանանք, այստեղ սոցիալական հարցը ավել ու քաղաքական հարցը շատ ավելի խորքային է։ Իշխանությունները տարիներով այս հարցին լուծում չեն տվել, նաև ես վստահ եմ, որ նպաստել են, որ սենց լինի։ Ամիջական իրանց ամիջական մասնակցությունը կա։ Մարդիկ, եթե մարդը աշխատանք չունի,
Ես վստահ եմ, որ այդ նույն ընտանիքները մեծամասամբ աշխատանք չունեն այդ մարդիկ։ Ունեն լուրջ առողջական խնդիրներ ու տարիներով չեն կարող բուժօգնություններից օգտվել։ Ընտանիքների հետևանքներն են։ Բա հարցը ստեղ մենակ քո դոմիկից այն տուն տեղափոխվել է չի։ Դե ինչ կան կարելի տեղափոխել։ Լավ, ինչ էլ ինչ քայլ անել, որպեսզի այս հարցը վերջնական լուծում ստանա։ Իշխանությունների վարկը ուղիղ կապված է ժողովրդի պահանջներից։ Եթե ժողովուրդը ոչինչ չի պահանջում, իշխանությունը կտեգը ժողովրդին ենքան, ինչքան ուժունի, ուստեղ ճիշտ են խոսքը, յուրաքանչյուր ժողովուրդ արժանի իր իշխանությանը, լավ չոտկի սած է։ Երբ որ մեր ժողովուրդը վերցնեք 5000 դրամ, ու նույն ժողովուրդը բաժնեքի 5000 դրամ, հետո կյանքը կպատմի թե ինչի բաժնեց ու վերցրեց այդ 5000 դրամը։ Քանի մենք ունենք այդպես ժողովուրդ, ցավոք սրդի այդ նույն ժողովուրդը արժանի իր իշխանությանը։ Մենք 800 տարի եղել ենք գերի ճորդ ու մեր ԴՆԹ-ի մեջ արդեն մտել է այդ ստրուգի կարգավիճակը, ռսի թևի տակ, չդեմում թևի տակ, եւ դրա հիման վրա է, որ ժողովուրդը չի պահանջում, ինքը սովոր է ռաբի են ստրուգի նման ապրելու։ Հենց ժողովուրդը ինքնա կազմակերպվավ, ինքն իրան կարգը հրավիրեց, այն տադիկ պապիկներն որ մեզի գնային, երեխեքը, այն որ հեշմար չիզի զբաղվի դոնցով, հենց իրանք իրանց կարգը հրավիրեցին, հենց որոշեցին Հայաստանից չեր տալ, այլ մնալ ու պայքարել իրանց ճշտի իրավունքի համար, գուզե եղնի նախագահը համիկվակ ուզի անի, այլ վադ մեկ ինքը ստիպված կենեն, ինչ որ ժողովուրդը ուզել է։ Քանի ժողովուրդը սպես իշու անգաճը քնած է, սպես կմնա սա։ Իմ կարծիքս է։ Եվ մեկ վերջին հարց, Հայկ, մոտավորապես ծրագիրը երբ է ավարտվում եւ երբ է նախատեսվում ինչ որ բան սահմանագից դրված է, թե ժամկետներ։ Մենք կուզենք ինչ որ ժամկետ չի եղել բերեքներս դրած, իսկ սկզբանե բաբշես ծրագիր իմ կարծիքով տարվամ ծրագիր էր։ Բայց մենք կուզենք մինչև մայիսի 15-ը վերջացնենք ծրագիրը եւ մայիսի 28-ին հավանաբար Երևանում բարքեմփ կեղնի։ Մայիսի 28-ին այնտեղ մեկ ժամանոց ելույթով ես ծրագիրը սկզբից մինչև վերջ կներկայացնեմ, հաշվետվությունը կներկայացնեմ եւ ծրագիրը կփակենք ու կզբաղվենք քարտեզագրման process-ի ավարտելով, հա, ու բայց ծրագիրը մինչև մայիսի 15-ը տեխնիկապես կուզեմ ավարտենք մինչև վերջի բնակարանը բարձաձեռնենք, մինչև վերջի տոմիկը քանդենք մայիսի 15-ին։ Իսկ այդ քարտեզագրումը տևեին կան ժամանակ, մինչև վերջի զանգին ես պատասխանեմ, խոսքը չի վերաբերվում մենակ Գյումրիին։ Հայաստանում ցանկացած սոցիալապես շագերտավորս եմ, էլի շանորի գտնվող մարդ պետք է եղնի այդ քարտեզի վրա ու ինքը պետք է իրավունք ունենա ապրի արժանապատիվ։ Մինչև վերջի մարտը ես պետք է ինժեներիս հետ սաղով պետք է երթանք այցելենք, հենց վերջացրինք, ես կսեմ վերջ։ Կա ինչ որ բան ավելացնելու, որով կուզենայի կիսվել է հենց այս բանին կարճ։ Կոչ, պարզապես կարճ ժողովրդին, որ չնստեն ու չհամբերեն ու չսպասեն, որ իրենց ինչ-որ մեկը պիտի անի կամ պարտավոր է օգնելու։ Անգամ այս դեպքում բնակարան տալուց հետո էլ իրենք պիտի սեփական նախաձեռնությամբ աշխատանք գտնեն եւ այլն։ Ուղղակի կոչ ժողովրդին, որ լինեն իրենց իրավունքների տերը ու չընկճվեն որևէ դեպքում։ Լևոն, շնորհակալություն։ Խաչատուր պանունայից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես եմ հայտնում ձեզ այսօրվա քննարկմանը մասնակցելու համար, հաջողություն ձեր նախաձեռնությանը, հարգելի հեռուստատիտողներ, ավարտվեց երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հաջողություն։